է ապրել այն տանկիստը, որը որ 18 տարեկան երեխա, գտնվելով այդ երկաթյա հրեշի մեջ, գիտակցաբար նետվում է ռազմի դաշտ, պաշտպանելու են հողը, ջուրը, փորձելով պահել են հողը, եւ հանկարծ Բայրաքթարը նորից խփում է ու ինքը վառվում է տանկի մեջ, հասարակ մատը տա վառվում, լեկո ենք փաթթում վրեն, ոռնում ենք, ծծում ենք, ականջ ենք տրում եւ մարդը տանկի մեջ վառվում է։ Ու այդ ամենը արվել է կանխամտածված։ Զինվորը, 18 տարեկան զինվորը, որը տանկը քշելով, խլեշ անելով, թուրքի մորը հայելով նետվել է ռազմի դաշտ, գիտակցաբար զոհվելու, ինքը չի իմացել, որ ինքը զոհվում է հանուն ոչնչի։ Ինքը չի իմացել, որ այս պատերազմը արդեն գրած, շնչած, սաղարած տված է Ռոբիկ, Սերժիկ, Նիկոլ, բոզի տղեքի կողմից։